Օգոստոս ամսվա ընթացքում դիմադրություն շարժումը հանրահավաքներ չի անցկացնի։ Այդ ամիս նրանք կշարունակեն մարզային այցելությունները, հանդիպումներ կունենան բնակիչների հետ։ Արդեն սեպտեմբերի 2-ին Արցախի Հանրապետության անկախության օրվա արթիվ դիմադրություն շարժումը համահայաստանյան հանրահավաք կանցկացնի Ֆրանսիայի հրապարակում։ Երեկ Ֆրանսիայի հրապարակում դիմադրություն շարժման հանրահավաքի ժամանակ այս մասին հայտարարեց ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Իշխան Սաղաթելյանը։ Ընդ որում նույն օրը հանրահավաքներ և միջոցառումներ տեղի կունենան նաև Արցախում։ Միևնույն ժամանակ Իշխան Սաղաթելյանը նշեց, թե անհրաժեշտության դեպքում կարող են շտաբ հավաքներ անցկացնել, քանի որ հետևում են իրադարձությունների ընթացքին։ Հավելենք, որ երեկվա հանրահավաքը հրավիրվել էր մեկ շաբաթ ընդմիջումից հետո, տեղի ունեցավ երթ, ինչպես նաև ելույթներ։ Երեկ Իշխան Սաղաթելյանը կրկնեց նաև նախկինում ասված իր խոսքերը. «Եթե ընդդիմությունը գնա խորհրդարան, ապա գնալու է իր այն օրակարգով, որը ձևավորել է ժողովուրդը հրապարակում»։ Նա սուտ որակ ցրուրերը, թե իրենց պատգամավորները պատրաստվում են աշնանը վերադառնալ ազգային ժողով, ասելով, թե մանդատների ձրկելու հարցով իրենց չեն վախեցնի։ Հավելենք, սակայն, որ իշխանությունները այդպես էլ ընդդիմադիրներին պատգամավորական մանդատներից ձրկելու հարցով սահմանադրական դատարան չդիմեց։